Երկչուհի Սոնա Ռուբենյանը սոցցանցի իր էջերում հայտնել է, որ օգնության կարիք ունի, նա մասնավորապես գրել է. Սիրելի ընկերներին, Մերին կորցրել է անձնագիրը գտնողին, խնդրում ենք զանգահարել այս հեռախոսահամարով և խոստանում ենք դրամական պարգև։ Հավելենք, որ Սոնան քրոջ մասնակցությամբ շատ հաճախ է հրապարակում ներառում, նա մասնավորապես իր էջում ցույց է տալիս նրա բալիկների հետ անցկացրած ժամանցը։ Մերին ամուսնացած է Սամվել Ալեքսանյանի քրոջ որդու Էդգարի հետ, զույգն ամուսնացել է 2018 թվականին։ Նրանց հարսանիքին ներկա են հայկական շոու-բիզնեսի գրեթե բոլոր ներկայացուցիչները։ Օրեր շարունակ համացանցը քննարկում են նրանց շքեղ հարսանիքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։